Շնորհակալություն, պարոն Բադասյան, առաջարկում եմ իրական կյանքի կոնկրետ օրինակի վրա փորձենք պրոյեկտել նախագիծը։ Դիցուք կա որևէ պետական պաշտոնյա, ով պաշտոնավարման ժամանակահատվածում ստացել է 446,000 դրամ աշխատավարձ, և նրա օրինական եկամուտները կարող են գոյանալ միմիայն աշխատավարձից և գիտական ու ստեղծագործական գործունեությունից։ Տվյալ պաշտոնյան, օրինակ Երևան քաղաքում, տիրապետում է 40-ից 60 միլիոն դոլար գումարային արժեքով առանձնատների կամ տղյակների։ Այդ պաշտոնյան և կոնկրետ այս իրավիճակը հանդիսանում է նախագծի կարգավորման առարկա, թե ոչ։ Այո, հանդիսանում է կարգավորման առարկա։ Նախ տվյալ պաշտոնատարանձի մասով, եթե հարուցված է քրեական գործ, օրինակ մեղադրանքը առաջադրված կամ հետախուզման մեջ է գտնվում, հնարավոր չի քրեական հետապնդումը շարունակել եւ այլն, այդ դեպքերում հնարավոր, երկրորդ, քանի որ պաշտոնատարանձի օրինակն էիք նշում, կարող է օպերատիվ հետախուզական ճանապարհով ազդակը լինի եւ սկսվի։ Այստեղ խնդիրը երևի թե կլինի նա, որ ձեր նշած 40 գույքը հաստատ իր անունով կամ իր մերձավոր ազգականի անունով չի գրանցված, կամ միգուցե մի մասը գրանցված է այդպես, մի մասը այլ, իմ ասած իրական շահառուի և փոխկապակցված անձանց ինստիտուտները կիրառելու միջոցով պետք է պետությունը կարողանա իր ապացուցման բեռը իրականացնի, նշի, որ այդ ապացուցի, որ տվյալ ձեր ասած 40 անուն գույքը պատկանում է տվյալ անձին, ինչը հեշտ չի անելը, բայց հնարավոր է անելը, և այդ դեպքում կունենանք դրական արդյունք։ Արեն Մկրտչյան։ Հաջորդ հարցս, եթե այդ 40-ից 60 միլիոն դոլարի առանձնատները գրանցված են նրա ծնողի անունով, ով 72-ամյա թոշակառու է եւ նախկինում բիզնես գործունեություն չի ծավալել եւ օբյեկտիվորեն նման կարողություն չէր կարող կուտակել թոշակով, կոնկրետ ինչ ընթացակարգեր են գործում այս պարագայում։ Կոնկրետ այդ պարագայում, եթե ի սկզբանե գույքը գրանցվել է ձեր նշած թոշակառուի անունով, իրական շահառուի ինստիտուտը պետք է գործի, այսինքն պետությունը պետք է ներկայացնի ապացույց, ընդ որում քաղաքացիական դատավարության կանոններով, եթե քրեական դատավարությունում ապացուցումը շեմը շատ բարձր է, ապա քաղաքացիական դատավարությունում այդքան բարձր չի, որքան քրեական դատավարությունում, այստեղ ավելի հենց նպաստավոր պայմաններ են ստեղծվում նման նման ապացույց ներկայացնելու համար, կրկին կարող է ներկայացնել, նախ տվյալ անձը ուսումնասիրության վերջու փուլում կարող է ծանուցվել և վերջինիս ներկայացվի առաջարկ, որ ինքը կարող է հայտարագիր ներկայացնել, տեղեկություններ, ապացույցներ տվյալ գույքի ձեռբերման մասին, և կրկին այդ բոլոր ապացույցները պետք է գնահատվի դատարանում։ Այսինքն դուք ամեն դեպքում այն օրինակներն եք բերում, որ դեպքերում հեշտ կլինի բռնագանձել գույքը։ Ձեր բերած օրինակում կարծում եմ բոլոր ապացույցները կանխավարկածը դրված հաշվի առնելով բավարար կլինի բռնագանձման վճիռ կայացնելու համար, բայց ավելի բարդ դեպքեր կլինեն։